Միլանից Երևան ժամանածները օդանավակայանի VIP սրահից դուրս եկան։ Չնայած պաշտոնական հայտարարությանը, որ անվտանգության հատուկ միջոցառումներ են ձեռնարկված, 50 քաղաքացուց ոչ մեկին չմեկուսացրին, մեր առողջապահները դրա անհրաժեշտությունը չեն տեսնում։ Երկու օր առաջ եմ գնացել, իմի գործով եմ գնացել ու հետ եմ եկել, էլի։ Ու դու ես մնացել երկու։ Հա, հիմնականում մեքենայի մեջ եմ եղել, տունն եմ եղել ու այդպես չեմ շփվել, ոչ տեղ չեմ, ոչ բար եմ գնացել, ոչ ռեստորան, ոչ էլ մարտաշատ միջավայրում եմ եղել։ Իտալիան կորոնավիրուսի զոհերի թվով երկրորդն է Չինաստանից հետո։ Միայն այսօր այդ երկրում 133 մարդ է մահացել։ Ամբողջ երկրում կարանտին է հայտարարված, բայց Միլանի օդանավակայանում խիստ հսկողություն չի եղել։ Միլանում ոչ ոք համարյա դիմակով չէր ու ոչ ոքի չէր հետաքրքրում, հազում ես, փռշտում ես։ Ջերմություն չափում էին։ Ջերմություն Միլանից դուրս գալուց չեն չափել, մենակ մտնելուց են չափել, Բրյուսել ընդհանրապես չի չափել։ Այս կնոջը քիչ է մնացել իջեցնեն Երևան թռչող օդանավից, ինչը թե ձեռքի ճամպրուկը տեղավորելիս մի պահ շնչարգելություն է ունեցել։ Հայերը խառնվեցին, ինչպես միշտ ամեն տեղ իրար օգնում են, ասացին՝ դուք իրավունք չունեք, մաքսիմում կարակ բժիշկ կանչեք։ Շտապակնություն կանչեցին երկար կռվից հետո, որտեղ ասում են փոլիս են կանչում, ուղղակի իջեք ինքնաթիռից, որ իրավունքը չունեն։ Բժիշկ եկավ, ժպտալով էլի առանց դիմակ, առանց որևէ հանդերձանք, շարականջի ջերմաչափում արեց, այդ թթվածինը չափեց ու ասաց նորմալ է, կարա թռնի։ Մեր օդանավակայանում ավելի զգույշ են, բոլոր ուղևորների ջերմությունը չափել են, գրանցել հասցեն հեռախոսահամարը ու տուն ուղարկել։ Այս ավտոբուսները նախատեսված են Իտալիայից եկածներին հանրապետության հրապարակ հասցնելու համար, բայց մեր քաղաքացիների մեծ մասը տաքսիով կամ ծանոթի մեքենայով տուն գնաց։ Լարված վիճակ է, բայց հիմնականում ինչ-որ ցերերին շատ կկպնի էլի այս վիրուսը։ Չեն աշխատի, դպրոցները չեն հաջախի, աշխատանքի գործատերերը աշխատողներին բոլորին հետ են ուղարկում։ Իտալիայում համաճարակային լարվածության ֆոնին Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը եւ քաղավիացիայի կոմիտեն հստակույնս հորդորում են մեր քաղաքացիներին չմեկնել Իտալիա, իսկ այնտեղ գտնվողներին շտապ տոմս գնել ու հայրենիք վերադառնալ։ Այսօր երեկոյան եւս մեկ չվերթ Ռոմից կլինի։ Իսկ առողջապահության նախարարությունը հորդորում է Ֆրանսիա, Գերմանիա, Իսպանիա, Ճապոնիա, Չինաստան եւ Հարավային Կորեա մեկնել միայն խիստ անհրաժեշտության դեպքում, իսկ այդտեղից վերադառնալիս երկու շաբաթ ինքնամեկուսանալ։ Իտալիան մեկուսացած է, այնտեղ մինչև ապրիլի սկիզբ փակ են դպրոցները, մանկապարտեզները արգելվել են բոլոր զանգվածային միջոցառումները։ Դադարեցվել են մարզական մրցումները, նաև ֆուտբոլի ազգային առաջնությունը։ Երեկոյան ժամը 6-ից հետո փակվում են բոլոր ռեստորանները, փաբերը, սրճարանները, իսկ ցերեկը ժամանցի վայրերում մարդիկ իրարից հեռու են մնում, գոնե 1.5 մետր։ Գայանե Մովսիսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։